Տիկնիկային թատրոն հենց ջրի վրա։ Այն ստեղծել են Վիետնամում ավելի քան 1000 տարի առաջ։ Տնից հեռու հեռավոր Վիետնամում Վարդան Սարգսյանը կայցելի աշխարհի ամենատարօրինակ եւ յուրահատուկ տիկնիկային թատրոնը, ուր տիկնիկներին խաղացնում են ջրի վրա։ Ինչպես են ստեղծվում այդ տիկնիկները, ինչպես են խաղացնում ջրի վրա։ Բոլոր գաղտնիքները բացահայտում է Վարդան Սարգսյանը։ Վիետնամի կարևորագույն հավատքներից մեկի, բուդդայականության հետքերով նակայցելի տաճարներից մեկը։ 1951 թվականին բուդդիզմն ունեցել է 520 միլիոն հետևորդ։ Որպես համեմատություն մեծությամբ երկրորդը քրիստոնեությունն էր 500 միլիոն հետևորդ։ Բաց մի թողեք ամենահետաքրքիր հեռուստաճանապարհորդությունը ATV-ի եթերում։ Տնից հեռու, երկուշաբթի օրը 22:10-ին։